Երբեք չեմ թաքցրել տվյալ ավականո հանդեպիմ հակակրանքը, դրա համար ես իրան հարց չունեմ, բայց այս նախագծին ես ասում եմ, ինչ մտածում եմ, բան քաղաքապետ, ես եմ որոշում իմ կարևորները, շնորհակալություն։ Ու այն, որ ես իրեն հարց չունեմ հղելու, բայց նաև չեմ կարող անտարբեր մնալ քաղաքի այս չափ քաղաքի ատելուն, հա, ինչ որ մարդկանց բերել, միացնել, չգիտես ինչի է ավականո անդամի մոտ միայն ներկայացած նախագծերը միայն փակենք, լուծարենք, միացնենք, քրքրենք, չգիտեմ, կարծես անցած անգամվա, հա, անցած նիստին ասածս, որ բոլորը փակենք, այս մի շենքը մնա, լուրջ եք ընդունել, չգիտեմ, ու այստեղ այո, ես հենց դա էի ասում, կա խնդիր, ու այս նախագիծը չի կարող այսօր քննարկվել, չի կարող այսօր քննարկվել, որովհետև այս նախագիծը չէր կարող մշակույթի հանձնաժողովում քննարկվել, սա իրավական հանձնաժողովի նախագիծ է, ու քանի որ չի եկել իրավական հանձնաժողով, ինքը չի կարող այս նիստում քննարկվել, քվյարկվել և այսպես շարունակ։ Ու նաև ես ուզում եմ լսել, որտեվ պարոն Վիրաբյանը ժամանակին հստակ գնահատականներ էր տալիս տվյալ ավականո անդամի վերած նախագծերին, այս հերն անիծող նախագծերին քաղաքի, միշտ իր կարծիքը բացասում էր, ու ես ուզում եմ այսօր լսել վարչության պետին, փող քաղաքապետին չեմ ասում, որովհետև ամենայն հայգանքով տվյալ ոլորտը վարող փող քաղաքապետին, բայց պան Սիմոնյանն էլ ա սիրում այդ բերել, կպցնել, միացնել այդ ամեն ինչը, հրամակ չեմ ուզում, ես ուզում եմ լսել վարչության պետին, ուր ա վարչության պետը ոլորտի, նաև այստեղ խոսում եք Գեղասահքի դպրոցի մասին, դուք ով եք վաբշե, որ Գեղասահքի դպրոց քննարկեք, խոսել եք, կարծիք հարցրել եք Գեղասահքի դպրոցի հետ ցանկացած բան անել, ինչ արե Երևանը Գեղասահքի դպրոցի համար առհասարակ, հարցրել եք կարծիքը այդ Գեղասահքի դպրոցի բարերարի, ով սարքել այդ շենքը, ու տենց առասարակ ես ինքը, օրինակ դպրոցի անունը փոխելուց պարտադիր քննարկել եմ, խոսել եմ, դուք այնտեղ բան եք անում, ու սենց թքած ունենալով բոլորի վրա, այս նախագիծը մի անգամ պարոն քաղաքապետ մի քիչ փոփոխվել է, ուրիշները կպցվել է, ավելի է ներողություն արտահայտության համար այլանդակվել ու բերվել այսօր օրակարգ, մի անգամ կենտրոն վարչական շրջանի ղեկավարներ էստեղ զեկուցում, դուք հանեցիք օրակարգից, նորից եմ ասում, գնաց ավելի այլանդակվեց, ավելի քաղաքին վնասակար ու ավելի վատը դարած, եկավ, փակում ենք բերում, միացնում, կպցնում, սարքում մի կառույց, չգիտեմ ինչ, մի խոսքով աբսուրդային նախագիծա, ու ես լիահույս եմ, հա, որ այս նախագիծը չի անցնելու, բայց այս նախագիծը մինչև անցնել, նորից եմ ասում, այստեղ կա խնդիր այս նախագիծը այսօր քննարկվելու, ու եթե դուք գնում եք նախորդա իշխանությունների գծով, ու ձեր համար միևնույն է, բերել ենք, պետք է անցկացնեք սկզբունքով, ուրեմն այսօր սա կանցկացնեք։ Շնորհակալություն, հարցը, դուք արդյոք պարոն Անտոնյան խոսել եք բարերարի հետ, ով Գեղասահքի շենքն է, ճիշտ հասկացա՞, թե Քին Խաչատրյան։ Պարոն քաղաքապետ, չէ, ես գիտեմ, որ չի խոսվել, դա չի հարցս, հարցը նաեա, որ այսօր այս նիստից պետք է հանվի այս նախագիծը, անցնի իրավական հանձնաժողովով, հետո քննարկվի։ Շատ բարի, շնորհակալություն թե Քին Խաչատրյան։ Հարց ունեմ բանին, վարչության պետին, այդ էի հարցը, ուր է նաև վարչության պետ, ով ուզում եք իր կարծիքն իմանամ։ Պարոն Սիմոնյան, խնդրեմ։ Վարչության պետ չունենք, բաժնի պետ է, ստեղ չի գտնվում, ես չեմ պնդում, բայց իմ տեղեկություններով այդ շենքը ոչ թե բարերարի կողմից է կառուցվել, հանձնվել, այլ գործարքի շրջանակներում համայնքը հող ա տվել, հնարություն ա տվել, ինչ-որ այլտեղ կառուցապատում իրականացնել, դրա դիմաց այս մի հաստատություն ա կառուցվել, եթե չեմ սխալվում, իմ տեղեկություն է տեսնում։ Բարերարի կողմից ամբողջովին շենք աղետալի նախարարությունից, ես աղետը բերեցիք, մծրեցիք, այս շենք, չհաշված էլ չասեմ, դուք բուսիրում եք բոլորը բերել, կպցնել, հլը ձեր նախընտրածներին ես կանչեր, Տիկին Խաչատրյան, դուք մեզ դեր եք չեմ
կարողանում աշխատել, դու պետք է դին գրես, բազի մանը չէ կարողանում աշխատել, դու ուրիշ գնացեք, մարդիկ մասնագետներ են, պրոֆեսիոնալներ են, իհարկե այս նախագծի հետ կապ չունեցող էր ասած, նորից եմ ասում, դա հենց ձեր մշակույթն է բերած այս ամեն ինչը, ատվյալ ավականո անդամի հետ լավ կհասկանաք իրա, դուք սիրում եք ամեն ինչ քանդել, բերել, կպցնել, սարքել, միան Եկ մի հատ ու մենք